Ապրիլի 16-ը ոտաբոբի քայլելու համաշխարհային օրն է։ Սա նոր շարժում է, որի սկիզբը դրել է Բլեյք Մայքլսին։ Նա հիմնադրել է Թոմի կոշիկներ ընկերությունը, որն իր հիմնադրման օրվանից յուրաքանչյուր գնված կոշիկի համար մեկ այլ ծույլ նվիրում է այն երեխաներին, ովքեր կոշիկի կարիք ունեն։ World Vision Հայաստան Ստեփանավանի ՏԶԾ երեխաները իրենց շնորհակալություն են հայտնել ծույլին իրենց կոշիկներ նվիրելու համար։